সমসাময়িক জান্না ভুতুলিয়ান। Patrastvadze. Ai zis că nu ghidezi cum a sin detalnești fixumes? Voci porură. Kitchen fixum, beți la vreun fixum. Chiulin că fume harță, Irian de la Veru. Voi vada asta nu ne vei gândi, aș vrea ne chefcește. Vada asta ne vei ce o să ne vei gândi. Am nu ne ochi, să ne dăm un zon. Zacă pe roce, e fixum de sub dar vrea că merg cu oți, pe roșcă o nuiți. Chenațing, harța araci. Tu ghidezi vor cu anunov ca Kinopoisk, ai cum profil? Aha, ies ghitem. Ghitem ne vor tăvea unele schale în intercărvat, sunt zene stivă, baiți, cartum sunt da vaire piti vor ciști linii. Ischima harță. Kinopoisk, ai cum ești pe să ne șfați cot să ne da vaire. Talberac A, Yerevan Armenia. Talberac B, Vanadzor Armenia. Talberac G, Moscova, Rusia. Iev talberac T, Yerevan SSSR. Ես կարծում Երևան Արմենիա։ Երևան Արմենիա։ Դու ունես օգնության հնարավորություն։ Զանգ ընկերոջ եւ 50-50 տարբերակը։ Ահա։ Կարող ես օգտվել։ Ոչ ոք չի իմանա։ Ոչ ոք չի իմանա։ Ոչ ոք չի իմանա, չէ։ Իսկ ի՞նչ դրամաբանությամբ ես ընդրում Երևան Արմենիան։ Որովհետեւ ես կֆիքսեի, եթե եւս մի բան սխալ գրած լիներ բացի ծննդյան թվից։ Օկեյ։ Ընդունեմ։ Այո։ Տարբերակ A, Երևան Արմենիա։ Ես ընդունեցի պատասխանը։ Եվ դու սխալ ես ֆիքսել, որովհետև ճիշտ պատասխանն էր Երևան SSSR։ Քեզ դիտարկել են, որ դու SSSR ժամանակահատվածից ես եղել։ Ես այդ էներգետիկան եմ կրում։ Լավ, իրականում Վարուշ, գիտեի, որ պիտի նման պատմություն պատմեմ ու ինձ շատ դժվար էր հիշելը, թե ծիծաղելի, թե ամոթալի, որովհետև ծիծաղելիներ ես չեմ հասկանում մարդիկ ինչի վրա են ծիծաղում, ինչ որ դա որ պատմես հաստատ դիմացին համար ծիծաղելի չի լինի, բայց ընկերներից համար դա շատ զավեշտալի է իմ հետ կապված բաները։ Ամոթալինել ես մոռանում եմ իմ էմոցիաները հաճախ, բայց մի դեպք հիշել եմ, որ հստակ ես շատ ամաչել եմ։ Ապա, ապա, ապա։ Ուրեմն, մի օր մեր դասարանի դպրոցում էինք, բնականաբար, Արսենը պատմում էր դասարանցիներին, որ զանգել են այս մարդուն, այնինչ մարդուն, երաժշտություն են դրել, չգիտեմ, ոնց էին զանգում գժվացնում։ Փչել, զանգել, կախել, այդ դարաշրջաններն էլ։ Զանգել, պատմել էր, հաջորդ օրը զանգ է գալիս մերտուն, պատասխանում եմ, «Ալո, ձայն չկա»։ «Ալո, ձայն չկա»։ Ասեցի, ներողություն, հիմա հնչելու է բառ, որը ես վերջին անգամ եմ օգտագործել։ Ասի, «Դու ես, չէ, Արսեն Աննասուն»։ Մեկ էլ արդեն ձայնը լսեցի հեռախոսի մյուս կողմում։ Ձայնը ասեց, «Ժաննա, չես ամաչում, իսկապես Արսենն էր, բայց պապայիս ընկերը»։ Ասիկա մի քանի օր ես ամաչում էի, որ… Շատ ամոթան ես։ Հաստարեն մտածել եմ, որ ես ընդունակ եմ տենց բանի, կամ էլ չէր սպասում դրա համար տենց մուրան ռեակցիա տվեց, բայց ես շատ տպավորված էի, չես ամաչում, այդ ֆրազը, ո՞նց եմ ամաչում։ Բայց տեսար ամոթալի պատմությունը ժպի դա բերում։ Այո։ Թող ես տեսակ ամոթալի պատմությունները բոլորի կյանքում լինեն, իսկ մենք անցնենք առաջ։ Այրված Անուժներ հեռուստասերիալի շապիկում որ դերասանն է երևում անմիջապես քեզանից առաջ։ Տարբերակ A՝ Տիգրան Ներսիսյան, տարբերակ B՝ Յուլիա Ֆինգ, տարբերակ C՝ Արման Խաչատրյան եւ տարբերակ D՝ Կարեն Ասլանյան։ Հիշեցիր Այրված Անուժների cover photo-ն։ Photo-ն հիշում եմ, բայց դուք երևի նկատի ունեք շապկան, որ գալիս գնում ենք, հա։ Իմ հիշելով Տիգրան Ներսիսյանը։ Տիգրանը ոնց որ, Տես դու առաջին անգամ վստահ, առաջի հարցին վստահ պատասխանեցիր ու պարտվեցիր։ Ճիշտ է։ Այստեղ ես կարող եմ ընդունել, բայց մի հատ կարվիս, երկու հատ կարվիս։ Ոչինչ։ Ոչինչ։ Կարևորը արդեն լավ է անցնում։ Ընդունեմ։ Հա։ Ես ընդունում եմ Տիգրան Ներսիսյան տարբերակը։ Ու դու Ճիշտ ես։ Կոմասին շատ են գրում համացանցում։ Հետևում ես առհասարակ ինչ են գրում։
Mi pah eca, iar pies bolor le rat vacanera am falau areti, evhaneti, baiet mi-amine da ce percum voci vor fata vugar cumeni. Sunt chiar nesu martig. Isc nevoie mai sot vazneriț. Artem voci, baiet jamana kinaia. Vor verna grof hot facca hamatsantsum. Tarberak A. Jeanna Putulian. 40 տարեկան եմ լինեմ չեմ ամուսնանա։ Տարբերակ B. Ես չեմ կարող խորս տարիքի տղամարդու հետ որևէ կապ ունենալ։ Ժաննա Պուտուլյան։ Տարբերակ C. Ժաննա Պուտուլյանի գրավիչ նոր լուսանկարները։ Տարբերակ D. Կարևոր է այն, ինչ ներսում է։ Ժաննա Պուտուլյան։ Ցիտում ենք։ Ուրեմն առաջինը եղել է, հիշում եմ, ամուսնության վերաբերյալ հարցեր, որ միմիայն սիրելով, ուրիշ ոչ մի նախապայման չի կարող լինել ամուսնության համար, լուսանկարը հաճախ են գրում, որ... Դե գրավիչ լուսանկարներ շատ կուտանքեր են համացանց, հա? Իսկ եթե գրավիչ չի, իրանք գրում են։ Կարևոր է այն, ինչ ներսում է, սա էլ եղել է իմ նկարի վերնագիրը եւ գրել էին 40 տարեկան նման հորս տարիքի տղամարդու հետ նման թեմայի մեջ չեմ եղել։ Դու ունես զանգ ընկերոջ եւ 50-50 տարբերակ։ Կարող ես օգտվել եւ ավելի հստակ պատասխան տալ։ Կներես, քանի հարց է։ Կա մի 6 հարց հաստատ։ Չվատնենք, ուրեմն տարբերակ B։ Տարբերակ B։ Այո։ Ես չեմ կարող հորս տարիքի տղամարդու հետ որևէ կապ ունենալ։ Ժաննա Պուտուլյան։ Ընդունում եմ։ Տարբերակ B պատասխանը։ Եվ դու ինչ ես կարծում։ Ես ճիշտ եմ։ Աբրես։ Ամենից ամենահաղորդաշարի որ էպիզոդում չես եղել դու։ Տարբերակ A. Ամենից ամենաաստղային փորձանքներ։ Եղել եմ։ Տարբերակ B. Ամենից ամենաերկրորդ մասնագիտություններ։ Եղել եմ։ Տարբերակ C. Ամենից ամենաաստղային ժպիտներ։ Տարբերակ D. Ամենից ամենաաստղային ֆոբիաներ։ Так, փորձանքները եղել եմ, հիշում եմ, սիրում եմ այդ Ինչ փորձանքների մեջ ես ընկե։ Որն էի պատմել, տեսեք, էլի մոռացել եմ։ Այ փորձանքները իսկապես շատ շատ են։ Չեմ ամաչել։ Ուղղակի չեմ ամաչել։ Փորձանքները եղել է, մասնագիտությունները եղել է։ Դու մասնագիտության հոկեբան ես։ Այո։ Նկարահանվում ես սերիալներ։ Այո։ Շատ լավն է, այսօրվա թող մեր սաղ դերասանները հոկեբան լինեն։ Գոնե։ Մերսի։ Ֆոբիաները ինքս ներկայացել եմ որպես էքսպերտ։ Իմ մասնագիտությամբ եւ վերլուծել եմ մարդկանց ֆոբիաները, ժպիտներ չի եղել։ Ժպիտներ չի եղել։ Բայց քո ժպիտը գեղեցիկ է, կարող է եւ եղած լինես։ Կարող էր, բայց չի եղել։ Չի եղել։ Չէ։ Մի խոսքով ընդունեմ, տարբերակ G, ամենից ամենաաստղային ժպիտներ տարբերակը։ Եվ ընդունում եմ։ Ընդունեցի։ Ընդունվել է։ Եվ դու ճիշտ ես։ Ես դու շատ լավ ես վերլուծում։ Այդ վերլուծության արդյունքում է, որ դու կարող ես գտնել պատասխանը։ Դու չէիր սպասում, որովհետև երբ ինձ հրավիրում էիր, ասացիր միևնույն է դու պարտվել ես։ Տեսնենք, լավ, առաջ չեմ ընկնում, կարող է։ Եղել ես Look and Face հաղորդման հյուրը։ Ա։ Մի, ինձ ու Ամալիայի, չէ՞։ Ամալիային, Ամալիային։ Կիսվար, չէ՞, խոսացի Կահակին, բարև ենք Ամալիային, լավ ինտերվյու է անում։ Ողջույն, այո, շատ։ Ինչ ատրիբուտ կա քո յետևում Look and Face հաղորդաշարի ժամանակ։ Տարբերակ A. ծաղկաման, տարբերակ B. սանդուղք, տարբերակ C. լամպ եւ տարբերակ D. մանեկեն։ Մանեկեն չկա, լամպ չկա։ Երբ որ դու նստած ես քո մեջքի հետևում։ Ինչ էր դրված։ Չնայած դե մեջքի դեդև նուրդ ես տեսնես։ Մանեկեն չկա, լամպ չկա։ Չկա։ Ծաղկաման եւ սանդուղք դեմ կասկածում։ Ոնց որ իմ օրը ծաղկաման էր, բայց կարող ենք զանգել այս անգամ Ամալիային։ Կարող ենք Ամալիային զանգել։ Կարող ենք զանգել Ամալիային։ Իսկ մենք ծապարենք Ամալիային, ոգևորենք։ Հասես վարուժը բարև է։ Ալո։ Ամալ։ Ամալիկ Քիզաննա ջան։ Մամա Նայրա։ Բարև ձեզ։ Բարև, բանը սիրա համար, նա իմ հեռախոսը մեր դե համար տեսա, որ դու ես։ Ահա։ Ձեզ կարող եմ հարց տալ, լավ, արդեն հաղորդման եմ ես, իրանից ուզում եի հարց։ Դուք նայել եք իմ թողարկումը Ամալիայի հաղորդման։ Հա։ Ու իմ այդ օրը որ տաղավարում էր, հետևս սահկաման էր, թե աստիճան։
Ոայ բալես ուզում ես մի հատ արագ նայեմ, հա հաղորդման է ստե։ Չենք ասնի, հա։ Թողասի, թո մանգա։ Ասեք, մի տարբերակ ասեք։ Զանգի։ Ոայ չեմ կարող ասեմ, ինչ մի հատ էլ հարցրու։ Հետևս ծաղկաման էր, թե աստիճան։ Սանդուղք ասում։ Ծաղկաման, թե աստիճան։ Ոայ չեմ հիշում։ Արի ծաղկաման։ Լավ, մերսի։ Աստիճան, լավ, ծաղկաման։ Շնորհակալ եմ շատ, հաջողություն։ Եվ Ամալիայի մայրիկը քեզ հուշեց ծաղկաման։ Հիմա ստեղ հասելա ընդեղ, որ դու պետք է որոշես։ Որոշե, որն ես ընտրում։ Ես քո կողմից եմ։ Չէ, հետաքրքիր հարցեր են ապրես։ Ծաղկաման հիշում եմ իր էֆիրներում, որ սենց մեջնել։ Սիրում մեջտեղն է երկար տարիներ, չէ՞։ Լամպ է կար, բայց իրա եթերներում։ Եթե ասած չլինեի, որն եմ բացառում, 50-50-ը կընտրեի, բայց լավ, ոչինչ, վսյո, ընտրում եմ ծաղկամանը։ Ծաղկամանը։ Քո վերջնական պատասխանը ծաղկամանն է։ Ես ընդունում եմ։ Ափսոս։ Ճիշտ է, սանդուղքն է։ Համենայն դեպս Արի Ամալիայի մայրիկին ասենք շնորհակալություն, ինքը փորձեց օգնել։ Այո, իհարկե։ Հիշողության վրա էր, բայց դե չհիշեց։ Իսկ դու ամոթալի պատմություն հիշեցիր։ Լավ, ուրեմն եկեք Երուսաղեմը պատմեմ ամեն դեպքում, որովհետև ինչքան էլ ինձ համար ամոթալի չէր, բայց կողքիս իմ հետի աղջիկները անդադար պնդում էին, որ վայ ինչ ամոթ է, ինչ ենք ասելու բարեկամներին, ընկերներին, երբ որ գանք Հայաստան։ Մի խոսքով գնում հասնում ենք Իսրայել, իմ երազանքն էր եւ է լինել Երուսաղեմում։ Չես եղել, այսինքն միջավայր։ Ոչ, չեմ եղել, որովհետև սահմանից մենք մի 20 հոգի էինք այդ տուրում, բայց 7 աղջկա, ովքեր եկել էին մենակ առանց ընտանիքի կամ ինչ-որ առանց ինչ-որ տղամարդու, նրանց չթողեցին երկիր։ Եվ ես լսել եմ Հայաստանից դուրս եկ եկի, հասել եք ընդեր, իջել եք։ Այո, հասել ենք, իջել ենք։ Օտանավակայան ընդդից չեն թողել։ Ժամը 10-ին գիշերը հասել ենք, բայց մեզ սպասացրեցին, առավոտյան 6-ին եկան տարան բանտ։ Այո, նեյտրալ զոնայում այդտեղ մեկուսարան կար, որտեղ ասացին, որ երկու կամեր է, ասատ երկու կամերա է, ասատ, բայց այնքան էին այդ աղջիկները ինձ ճանապարհին ասել, որ ամոթ է, լացել, որ մեկի մեջ ընդամենը երկու տեղ կար, 9 տեղանոց այդ մասում կար համարում, այո, խցիկում կար, այո, երկու տեղ, վերցրեցի մի աղջկա։ Դու գլավոր մնացիր, ես իմնա։ Մեջների հանգիստ աղջկան Մարտակերտից ողջունում եմ եւ մենք միասին գնացինք այդ 9 հոկանոցը, որտեղ երկու տեղ կար, ասած, եւ դա էլ շատ հետաքրքիր փորձ էր ինձ համար, որովհետեւ շփվեցի այնտեղի աղջիկների հետ, լիքը բաներ իմացա։ Ամեն դեպքում հասկացա Իսրայելի բարքերը եւ ավանդույթները ինչ որ չափով։ Այդպես եւ 4 օր մնացի, նրանք չէին խոսում։ 4 օր նստել ես։ Այո։ Ինչ կենեիք բայց 4 օր։ Զարք խաղայինք, թուղթ խաղայինք։ 4 օրվա ընթացքում մեզնից վերցրել էին մեր հեռախոսները։ Թույլ էին տալիս միայն զանգահարել իրենց հեռախոսով, իրենց հսկողության ներքո։ 2 րոպե խոսել, իրենք չէին խոսում ռուսերեն, անգլերեն, միայն եբրայերեն իրենց լեզվով։ Եվ ես չէի հասկանում ինչա կատարվում, չգիտեի ինչ է եղել։ Առաջին օրը զանգահարեցի տուն, ասացի ամեն ինչ նորմալ է, չանհանգստանաք, ես կապ չունեմ։ Բայց մի քիչ նրանց համար տարօրինակ էր, որ ես հասել եմ եւ սթորիներ չեմ անում։ Հաջորդ օրը զանգահարեցի, արդեն տանը գիտեին, ասացին, որ դու բանտում ես, այսինչ ռեյսով վերադառնում ես Հայաստան, ասի հոգի մերսի։ Բայց հիշարժան օրեր էին եւ շատ այս պատմությունը ամեն անգամ պատմում եմ։ Հիմա հարցեր կրնաս լուծես էլի, արդեն նստած ելած աղջիկ։ Այս ժամանակ է կրնայի։ Բայց հիմա ավելի շատ։ Ապրես պատմության համար, իսկ ես առաջարկում եմ անցնենք հաջորդ հարցին։ Առաջի սերիալը քո դժվար ապրուստն էր։ Դիմակահանդեսն էր, բայց տպավորվեց դժվար ապրուստի կերպարով մարդկանց մոտ, այո։ Հարց դժվար ապրուստից։ Որ դերասանը չի խաղացել քո մասնակցությամբ դժվար ապրուստ հերոստասերիալում։ Տարբերակ Ա.
Վահան Պողոսյան, տարբերակ բ Մարիաննա Մխիթարյան, Մարիաննա Խաղացելը, տարբերակ գ Կարլոս Մուրադյան եւ տարբերակ թ Նարեկ Պետրոսյան. Մարիաննան ու Նարեկը խաղացել են, Կարլոս եւ Վահան. Կարլոս Մուրադյան եւ Վահան Պողոսյան. Ունենք Վահան Պողոսյան, Մարիաննա Մխիթարյան, Կարլոս Մուրադյան եւ Նարեկ Պետրոսյան. Իսկ Նարեկը խաղացել է։ Դու ունես օգնության հնարավորություն։ 50-50 տարբերակ։ Հա, միայն դա է մնացել արդեն։ Մենակ է դա մնացել։ Մեկը շատ համոզես կարող է։ Իսկ ո՞վ հիշացնես Կարլոս Մուրադյանն ու Վահան Պողոսյանը, որ դերասանները։ Չէ, չեմ ուզե օգնեմ, է։ Հələ շուտ է օգնելուն։ Հա։ Հա։ Քիչ եմ տանջենք, էլի։ Վահան Պողոսյանը ուրեմն չի խաղացել։ Վահան Պողոսյանը։ Հա։ Հա, Կարլոսը, մի ոպե, Կարլոսը չի խաղացել։ Ո՞նց է խաղացել Կարլոսը, բա։ Ուրիշներ։ Դες դու ունես օգնության հնարավորություն 50-50։ Դե էլի շտապեցի ու ասեցի, որը գիտեմ, որը չէ։ Իսկ ի՞նչ է դա խանգարում քեզ։ Խորամանկ բան կանեք։ Միևնույն է, անկապ կվատնեմ։ Հասկացա։ Թե ի՞նչ։ Կարլոսը չի խաղացել, եթե իմ ասած Կարլոս։ Հա, Կարլոսը չի խաղացել։ Կարլոսը չի խաղացել։ Ընդունեմ։ Այո։ Ընդունում եմ։ Ես անգամ ճիշտ է։ Ես անգամ ճիշտ է։ Միք շոու հաղորդման ժամանակ որ թվի վրա է կանգնում պտտվող սլակը, երբ չորրորդ անգամ պտտում ես այն։ Տարբերակ A 1, տարբերակ B 10, տարբերակ G 4 եւ տարբերակ D 6։ Քեզ տալիս էին համապատասխան հարցեր ըստ բանի, չէ՞, այդ պտտվող թվի։ Այո։ Так, սա էլ ոչ ոք չի իմ, հա, այսինքն զանգը արդեն չկա։ Չորրորդ անգամ։ Առաջինն ինչ եղավ։ Հիշեցիր։ Հարցը։ Առաջին անգամ պտտեցիր, ինչ եղավ։ Երկրորդը ինչ եղավ։ Երրորդը դից պետք է հիշես, ուրիշ տարբերակ չկա, ժանաչան։ Ուրեմն կար հարց Եգիպտոսի կատուների մասին, Եգիպտոսի մասին, ինչի են հոնքերը սափրում։ Կար հարց, թե մի հարց էր։ Չու շատ էր։ Հա։ Մի ադեղներ կհիշեիր։ Թիվը ինչի վրա է։ Տես, մի հատ պտտելես։ Մեկի։ Երկրորդը պտտելես, երրորդը պտտելես, չորրորդը պտտելես, հինգերորդը պտտելես, լիքը պտտելես, չէ՞։ Լիքը չեմ պտտել։ Չես պտտել։ Ես հիշում եմ 1։ Դու հիշում ես 1։ Դու ունես օգնության հնարավորություն։ 50-50։ EasyPay Fintech արտակը սկսել է պարգևատրել իր online դրամապանակի օգտատերերին։ Պետք է պարզապես հրավիրել ընկերոջդ, բարեկամիդ, հարևանիդ կամ ում ցանկանում ես։ Դուք ստանաս 1000 դրամ, իսկ ոնգերը 500 դրամ։ Ուստեղ ամենակարևոր բանը, որ չկա ոչ մի տեսակի սահմանափակում։ Հրավիրիր այնքան մարդկանց, ինչքան կարող ես։ Ու ամենակարևոր բաներից մեկն է սա։ Easy հրավիրելը շատ պարզ է։ Մի խոսքով, 50-50-ը տրամադրեց մեր գործընկերը, եւ դուրս է գալիս այստեղ երկու սխալ պատասխան՝ տարբերակ B եւ տարբերակ G։ Ուրեմն 1 ունենք A եւ D տարբերակներ։ A։ A։ Ես ընդունում եմ տարբերակ A-ն։ Ես փորձեցի քեզ օգնել, ու դու սխալ ես, որովհետև ճիշտն էր 6-ը։ Դե պատմի։ Բայց կներեք, իսկ ո՞նց փորձեցիր օգնել։ Դե քսեի։ Չի լսի։ Հա, այ վրա կայնար հասի լավ օգնություն, հա օգնություն։ Դե միշտ ասում էի լավ։ Լավ է, համի ես գիտեի օգնեցի։ Լավ։ Հետո ինչ խեսոր։ Լավ եմ, դու ինչ խեսոր։ Բայց ինչ կպատմես մեզի։ Ոյ, այնքան պատմություններ կա։ Մի օր նկարահանման էինք, 10 րոպե էր մնում, որ նկարահանումը իմ տեսարանը սկսվեր, ես երեխաների հետ բասեյնի լողավազանի մոտ նկարվում էի եւ ընկա լողավազանը։ Բայց այստեղի ամենածիծաղելի պահը դա չի, որովհետեւ ես հաճախ եմ ընկնում, ինչ որ այդպիսի բաների ինձ հետ լինում են հաճախ, ձախորդ, բայց ծիծաղելին այն էր, որ Սյուզին, մեր դիմահարդարը, ողջունում եմ Սյուզին, նա շատ խիստ է իր առած աշխատանքի նկատմամբ, որ պիտի պահենք դա, ու այդ ամենի մեջ, որ մազերս թաց էր, շորս թաց էր, ես փորձում էի իմ դիմահարդարը այսպես պահել, որպեսզի նա չբարկանա, հեչ որ հետո իսկապես այդպես թաց մազերով նկարվեցի։
Չեմ ամաչում։ Չի ամաչի։ Լավ, լավ։ Եթե ամաչելու ինչ որ կոմպոնենտ կա, այդ արդեն եթերով որ տեսա ինձ այդ վիճակով անհամապատասխան տեսարանին, այդ իսկապես անմոթալի էր ինձ համար։ Հաշվենք անցավ, լավ, գնացինք։ Դու առհասարակ սպորտով զբաղվում ես։ Բարբերաբար, այո, զբաղվում եմ։ Իսկ հիմա հարց։ Եղիր պատրաստ Սարգիս Բազինյանի հետ նախագծի քո մասնակցությամբ էպիզոդում։ Ինչ է Սարգիս Բազինյանի օգնականի անունը։ Տարբերակ A. Մարատ, տարբերակ B. Բագրատ, տարբերակ G. Երվանդ և տարբերակ D. Հրանտ։ Ես Սարգիս Բազենյանի օգնականին շատ լավ եմ հիշում, որովհետև նենց էր խփել ոտքիս, մի քանի տեղ կապույտ էր։ Ուղի ճղայնացածի, ես շատ լավ եմ հիշում։ Ահա, բայց… Մորանալ չի էլ։ Անունը… Այո, անունը… Երվանդ ոնց որ։ Էլ չունեմ, չէ, ոչ մի օգնություն։ Դու էլ չես օգնելու։ Մարատ չէր։ Մարատ չէր։ Մարատ չէր։ Բագրատ, Հրանտ, Երվանդ։ Երվանդ։ Դե լավ, ուրեմն չձգենք, մեկը չգիտեմ, Երվանդ։ Երվանդ։ Ես ընտրում եմ տարբերակ G, Երվանդ տարբերակը։ Եվ ճիշտ պատասխանն էր։ Բագրատ։ Հրանտը։ Հրանտն է խփել քեզի։ Հրանտն է խփել, դրա համար չեմ ուզում անունը հիշեմ։ Անունը չտակ մոդես։ Դե, ամաչիր։ Ամաչում եմ մի քանի հոգու մոտ, ում մենք անհանգստություն ենք պատճառել, երբ Սևանում էինք ընկերներով, շատ գեղեցիկ ափեր, նկարիչների պանսիոնատի ափեր, շատ գեղեցիկ է, այնտեղ ոչ մի բանով բղծված չի այդ ափը, կաֆեներ, վատ երաժշտություն, հիանալի ափ է գեղեցիկ։ Բնություն է։ Այո, մենք պատշգամբում սուրճ էինք խմում և քաղցրավենիքներ էինք ուտում և վաֆլի տոպրակը, քամին տարավ, ափ, և արդեն մութ էր, ես ասացի ընկերներիս, որ մենք այս ափը չպիտի կեղտոտենք, ես պիտի գնամ ու այս վաֆլի տուփը բերեմ հետ։ Իչա փնտրում եմ, ներքևն էլ տղաներ էին նստած և աղջիկներ։ Ասացինք կներեք, այստեղով վաֆլի տուփ չի անցել, ուրեմն նրանք պիտի իրենց ժամանցը թողեին և հետևին վաֆլի տուփ ու անցել, իր ոտքով անցել, ասացին, իսկ դա կարևոր է, ասացինք, հա, խնդրում եմ, շատ կարևոր է, ու իրենք ամբողջ գիշեր լույսը վառած դա էին փնտրում, այ իրենց մոտ ամաչում են, որ անհանգստացրեն ենք, պիտի չասեի, որ կա։ Հա, դե, հա, համաձայն եմ։ Եվ Ժաննա ջան, վերջին հարցը քեզ։ Կոմենչի հաղորդաշարի 3-րդ փուլում ի՞նչ մեկնաբանության բաժին հասավ քեզ։ Տարբերակ A. Շորետ մոռացել ես մեր տանը, արի վերցրա, քանի տնեցիք չեն տեսել, խայտառակ կլինենք։ Տարբերակ B. Նոր մի հատ սատկող վարազ էի նայում, քեզ հիշեցի։ Տարբերակ G. Ես սիրում եմ այն ամեն ինչ, ինչով դու զբաղվում ես, բացի այն հիմարությունից, ինչի պատճառով դու հայտնի դարձար։ Տարբերակ D. Զանգում եմ, չես պատասխանում, սենց որ շարունակես, աչքիս ոտքերը ջարդեմ։ Ինձ թվում է B, նոր մի հատ սատկող վարազ էի։ Դու պետք է գրեիր Արմեն Աշոտյանին։ Արմեն Աշոտյանին, այո, B, նոր մի հատ սատկող վարազից։ Ու գրել էի։ Ու գրել էի։ Ես ընդունում եմ պատասխանը։ Նոր մի հատ սատկող վարազ էի նայում, քեզ հիշեցի։ Եվ դու ճիշտ ես։ Հետո ի՞նչ եղավ, գրեցիր, հետո ջնջել ես։ Հետո։ Շատ հետո։ Ես ինձ գիտեմ, քեզ հնարավորություն է տալիս քո կյանքը վերհիշելու, ինչ որ դետալների ուշադրություն դարձնելու ու առհասարակ այն ամոթալի պատմությունները, որը քո կյանքում եղել է, ավելի ժպիտով նայելու։ Ապրես, որ եկար։ Շնորհակալ եմ, ուրախ էի այստեղ գտնվել, իսկ բոլոր այն մարդկանց, ովքեր երկար են հիշում այն պահը, երբ ամաչել են, ուզում եմ ասել, սիրելիներս, դա միայն դուք եք ֆիքսում, շրջապատի մարդիկ շատ արագ են մոռանում, այնպես որ անցեք առաջ։ Ապրես, ճիշտ ես։ Այս փոքրիկ նվերը քեզ մեր գործընկերոջ և մեր թիմի անունից, ապրես, որ եկել ես, իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ։